Prime Hall ռեստորանային համալիրում մեկնարկել է Հրայր Թովմասյանի դստեր, հարսանեկան արարողությունը փեսացում Վալերի Գրիգորյանն է։ 250 հոգանոց համեստ ավանդական հարսանիքի իթիվը սայլոց հյուրերի ցանկում է նախորդ իշխանության, որոշ ներկայացուցիչներ Վաչե Գաբրիելյան, Դավիթ Հարությունյան, Արմեն Աշոտյան, Էդուարդ Չարմազանով, նաև սահմանադրական դատարանից կան հյուրեր, այդ թվում սահմանադրական դատարանի անդամ Արևիկ Պետրոսյանը։ Ներկա է գտնվել նաև ՀՀԿ նախագահ և Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, որը երկար չի մնացել։ Իսկ այժմ բացառիկ կադրեր հարսանեկան արարողությունից։ Այո, մեզ լավով, լավ տրամադրություն, հաջողություն։ Հաջողություն, մենք նպատակին հասնենք, ջահելներին ամուսնացնենք։ Արի, Վալեր ջան, գալիս ենք, դիմավոր եք մեզ։ Գալիս ենք, ոյ, առանց։ Ես եմ ինձ։ Եսի։ Տիգրայք և պարոնայք, դիմավորեք, Պեսա և Հարս, Վալերի և Մերի։ Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսդրության համաձայն հայտարարում եմ ձեզ օրինական այժմ և կին։ Thank you.
Ալիլույա։